Բարի լույս, սիրելի ազգագիցներ, Վարդանանք զրուցահանդեսը ողջունում է ձեզ։ Սիրելիներ, այսօր հրավիրել եմ մի շատ հետաքրքիր մտավորականի, գիտնականի, Մելքոն Արմեն Խանջյան, հայրը Մկրտիչ Խանջյան, մայրը Հասմիկ Խանջյան, բնիկ վանեցի են, ծնվել է Իրանում, երկար տարիներ ապրել է Բեյրութում, 1960 թվականից բնակվում է Միացյալ Նահանգներում։ Նախնական կրթությունը Բեյրութի հայ ավետարանական բարձրագույն վարժարան, այնուհետև Բեյրութի ամերիկյան համալսարան։ Միացյալ Նահանգներում Lowell Technological Institute-ից վկայվել է որպես պսակավոր արվեստից Plastics Engineering-ի բնագավառում։ Բոստոնի Harvard-ի համալսարանում հետևել է հայագիտական դասընթացների, Կալիֆոռնիա UCLA համալսարանից վկայվել է որպես պսակավոր արվեստից հումանիտար գիտությունների բնագավառում, մասնագիտանալով լեզվագիտության և հնդեվրոպական ժողովրդների պատմության մեջ։ 1976-ին հիմնել է հայագիտական ուսումնասիրությունների, հետազոտությունների և ցուցադրումների հաստատությունը, ունի ավելի քան 105 գրատարակություն։ Անցյալ կիրակի օրը մեր նախորդ հաղորդման ես հայտարարեցի, որ ժամը 2:30-ին այդ օրը պետք է լիներ պարոն Արմեն Մելքոն Խանջյանի դասախոսությունը հայ կենտրոնում, և ուրախ եմ, որ բավական խուրներան բազմությամբ մեր ժողովուրդը ներկա էր այդ դասախոսությանը։ Ուրեմն այսօր որոշեցինք շարունակել այդ նյութը և սկսել հայոց այբուբենից։ Սիրելի Արմեն, ուրեմն մենք այստեղ ունենք պաստառը այս, որ մի կերպ հարմարեցրինք և շատ լավ կարծես թե ստացվեց, երևում է, շատ լավ։ Ուրեմն, եթե կարելի է, ընտրում եմ որոշ բացատրություններ այս պաստառի, այսինքն հայոց լեզվի, ասեմ, որ պարոն Խանջյանը ինչ է արել, նա վերցրել է հայոց այբուբենը և դար առդար ետ գնալով, մինչև պետրոգլիֆները, մինչև հնագույն գրերը, որոնք ավելի ճիշտ գրերը չէ, ավելի ճիշտ նշանները, նշանագրերը, որոնք տարածված են հսկայական քանակությամբ Հայաստանում, հայկական լեռնաշխարում, գեղամալեռներում, և դրանց հետ համատություններ անելով և համատելով աշխարի այլ այբուբենների հետ, կարողացել է ապացուցել, որ հայոց գրերը սկսում են դեռևս Քրիստոսից առաջ 15-րդ հազարամյակից, կարծեմ 15,000 տարի։ Շատ լավ, ուրեմն, սիրելի Արմեն, խնդրում եմ որոշ բացատրություններ տաք մեր ազգակիցներին։ Շնորհակալություն այդ առիթի համար, որ տալիս ես ինձ այստեղ Վարդանանքի մեջ, Վարդան։ Ինչպես Լորդ Բայրոնը, որ ծանոթ եք, նշանավոր անգլիացի բանաստեղծը, որ լեզվագետ էր, մասնագետ էր մասնավորապես հունարենի մեջ, արաբական լեզուների մեջ, նաև իհարկե եվրոպական լեզուների մեջ և նաև հայրենի մեջ, և այն ասպես հատարարեց, որ Աստծո հետ խոսելու միակ լեզուն հայրենն է, և այդ Աստծո հետ խոսելու միակ լեզուն, որ կարող գրավոր լինի, իհարկե մեր հայկական այբուբեններն են։ Ինչպես որ միշտ մեկ սովոր ենք դրբոց մեջ, Մաշտոցը հնարեց կամ գտավ մեր հայկական տարերը, դա իհարկե պատմական նշանակություն ունեցող մի մեծ դեպք է, մեր ամենամեծ սուրբը կարող ենք համարենք մենք Մեսրոպին, բայց երբ որ գիտությամբ սկսում ենք հետազոտել, և ոչ թե միայն գիտության, այլև լեզվաբանության մեջ, արքեոլոգիկ տեսակներով, դիցաբանության մեջ, աստղագիտության մեջ, և կարող ենք վերադառնալ առնվազն 15,000 տարի առաջ, 15,000 տարի Քրիստոսից առաջ, և այդ նշանակներով, այդ արձանագրություններով վերլուծել հայկական տարերի ստեղծումը։ Ուրեմն Հայաստանը կոչված էր բաց գրատարան, բաց մյուզե, հայկական լեռնաշղթայի մեջ կան տասնյակ հազարավոր նշանագրեր, որևէ երկրի մեջ այդքան նշանագիր չկա, որքան Հայաստանի լեռների վրա։ Մեր նախնիները իրենց կենցաղը, իրենց կենդանական աշխարհը, իրենց աստվածների պատկերները, իրենց
ասխագիտությունը ամենը փորագրել են քայլերի, ժայռերի, ապարաժների վրա։ Եվ բարեբախտաբար, որովհետև աս փորագրված է ապարաժի վրա, քարի վրա, մնացել են, ինչպես չեն մնացել օրինակ մեր մագաղատները, մեր փայտի վրա գրված ասարանգությունները եւ այլն։ Հիմա եթե ուրեմն վերլուծենք, թե ինչպես են առաջացել հայկական տարերը, շատ արագությամբ ուրեմն պետք է երթանք։ Սիրելի Արմեն, նախ այդ մասը պարզենք, Մաշտոցի, մեր Սրոպ Մաշտոցի առած գործի, դա շատ կարևոր է դա։ Ուրեմն Մաշտոցը, Սուրբ Մաշտոց, Սուրբ Մեսրոպը, ինչպես Խորենացին ասում է, գտավ հայոց գրերը, ոչ թե հայտնաբերեց կամ ստեղծեց, հնարեց եւ այլն։ Նա գտավ հայոց գրերը, որոնք կային հայկական լեռնաշխարհում։ Եվ ժամանակի ընթացքում, եթե նկատի ունենանք, որ Մաշտոցի, Սուրբ Մաշտոց, Սուրբ Մեսրոպի օրերին հայ ժողովուրդը արդեն առնվազն, եթե նկատի ունենանք եվրոպական լեզուների բաժանման ժամանակը, ուրեմն առնվազն արդեն 6,000-6,500 տարվա ժողովուրդ էր, բավական բան էր կործրել եւ իր մշակույթից եւ մանավանդ իր գրերից, եւ գործածում էր այդ տարիներին, կարծեմ գործածում էր պարսկական եւ հունական գրեր, ասորական, պարսկական, հունական գրեր։ Շատ լավ, եւ Մեսրոպը, Սուրբ Մեսրոպը գտավ այդ գրերը, կարծեմ գնաց Սամոսատ, գնաց փնտրեց այն վայրերում, որտեղ որ կարող էր ասել։ Եվ կարողացավ ուրեմն այդ գրերից ստեղծել, ավելի ճիշտ այդ գրերը կարգավորել այնպես, կարգավորել ու ամբողջացնել։ Եվ ամբողջացնել, եթե չեմ սխալվում, ավելացվել 14 տարի, թե ցինանը։ Եվ ավելացնել որոշ տարեր, թեև նախքան այդ գրերով փորձել է ուրեմն ուսուցանել, բայց տեսնելով, որ թերի են այդ օրվա լեզվի համար, ամբողջացնելով ուրեմն ստեղծել է ամբողջ հայոց այբուբենը։ Սա կարևոր է, որ մեր ժողովուրդը գիտենա, որ Սուրբ Մեսրոպը կատարելագործեց հայոց գրերը, այլ ոչ թե ստեղծեց դրանք, բայց անշուշտ նրա արած գործը հսկայական էր, որովհետև փաստորեն չկային այդ գրերը, որ մեջտեղում չէին, կորսված էին, պահված էին։ Շատ լավ, ուրեմն անցնենք բացատրությանը այս… Ուրեմն, ինչպես ասացի, 15,000 տարին շատ արագ կերպով անցնենք։ Առաջի այս երկու սյունյակը, որ ցույց ենք տալիս, պետրոգլիֆ ժայռապատկերների նշաններն են։ Ժայռապատկերները ընդհանրապես, ինչպես ասացինք, ներկայացում են կենդանիների, կենցաղի պատկերները, եւ այդ սկսում է 15,000 տարի Քրիստոսից առաջ եւ վերջանում 5,000 թվականին։ Սա քարե դարի շրջանն է։ Եվ այստեղ ոչ թե միայն ունենք կենդանական տիպեր փորագրություններ, բայց ինչքան դարեր առաջանում են, նաև ունենում ենք նշանագրեր։ Եվ այն ժամանակ, երբ օրինակ այդ կար, այդ միայն այդ կենդանի չէր նշանակում, այդ ժողովրդի համար նշանակություն էր, գիրք էր, մեր ժայռը, քարը եղած է մեր գիրքը։ Խորհրդանշաններն էին։ Եվ դառնալով ուրեմն բրոնզե դարին, որ վերջանում է, սկսում է 5,000 տարվանից մինչև 2,000 տարի Քրիստոսից առաջ, նույնպես տեսնում ենք ժայռապատկերներ, բայց ավելի զարգացած, տեսնում ենք ավելի նշանագրեր, որ ինչպես ասեք, տեսնեք, ատարը արդեն 5,000 տարից նման տար կար կամ գրություն կար, հիմա չի նշանակում, այդ ժամանակ աս այր հնչվում, բայց այդ նշանագրերը արդեն սկսել էին ձևավորվել։ Եվ մենք հայերս միշտ որպես մեր ցեղային հիշատակությունը, երբ որ խոսում ենք այբուբենի մասին, մենք դրանց կոչում ենք այծագիր, էծագիր։ Այծագրերը։ Այծագիր, էծագիր, որովհետև մեր հիշատակության մեջ կա, որ մեր գրությունը, այբուբենը սկսել է այն դարերից, երբ որ մեր գիրքը գրված էր ժայռերի վրա այծերու պատկերներով։ Գալով հայերոգլիֆներին, որ նշանագիրեր են։ Հիերոգլիֆները։ Հիերոգլիֆները, նշանագիրները, որ ամեն նշանները իմաստ ունեն, կամ տառուն են, կամ ամբողջական իմաստ ունեն որպես մեկ նշան։ Առաջին մեր հայկական բարձրավանդակի վրա 2000 թվականից մինչև 1800 թվականի Քրիստոսից առաջ մեծարմորի մեջ գտնված նշանագիրներն են։ Եվ այս նշանագիրները ավելի հին են, քան որևէ աշխարհի լեզուների մեջ։ Եթե ծանոթ եք պատմության հիքսոսների, ուրեմն հիքսոսները, որ եղել են իրականության մեջ հայկազյան ցեղը, հիքսոսը հունարեն է, հակուխասուն եգիպտացեն են, իսկ մենք որպես հայկազյան, ուրեմն այդ հայկազյան ցեղամբ, որ առաջնորդվել է մեր հուրիների առաջնորդությամբ, նախ եւ առաջ 2000
200 թվականից արդեն ընկերենք երկաթի դարի մեջ։ Եվ այդ երկաթի դարի մեջ, որ Հայաստանի մեջ զուլվել է երկաթը, սարքվել են երկաթի սուրեր, զենքեր, եւ նաեւ ստեղծվել է առաջին մարտակարգը, որ երկու անիվանով, երկու ձյով պատրաստական կարգ։ Եվ այս երկու զենքերով զինված հայոց աշխարհից բարի միջեր հյուրիները գրավել են կամ թափանցել են Սուրյան, Պաղեստինը եւ ապա հասել մինչեւ Եգիպտոս։ 50 տարի հիքսոսները գրավել են կամ տիրել են Եգիպտոսին եւ ամենաբարձր քաղաքականությունը եգիպտական սկսում է այդ հայկական դարաշրջանից։ Միջալոց այդ Քեյսի մոտ որ կար, Քեյսի անունը, չէ՞, Էդգար Քեյսին կարծեմ այդ Sleeping Prophet-ը։ Այո։ Նրա մոտ այդ արկիր է այդ հիքսոսների պատմությունը, որ ասում է, որ եկան ուրեմն Արարատ աշխարից, այսինքն Կովկասից, այսպես է ասում, Կովկասյան լեռնաշխարից, և Արարատ թագավորի անունն էր Արարտ, որի որդին Արարատն էր, և Ռատակուրմը եւ այլն, և Բուրգերի, ուրեմն Գիզայի բուրգի հիմնադրման այդ պատմությունը, որը գալիս միանում է այս այս պատմական ալևս փաստ է, որ հիքսոսները, իհարկե շատեր չեն ուզում ընդունել, որ հիքսոսները եղել են հայկազյանները, բայց կամ հասկանում եք, բան գլուցվի վերջո։ Ուրեմն հիքսոսները, որովհետև արդեն ծանոթ էին իրենց հայրենիքից, մեծամորի արձանագրությունները փաստ են արդեն տարերին և հնչյունաբանության, ուրեմն միանալով եգիպտական հիերոգլիֆներին ստեղծում են աշխարհից առաջին ալֆաբետը։ Հիերոգլիֆներ ունեցել են, աշկը նշանակելը տեսնել և այլն, բայց հայկազյանները միացնելով իրենց մեծամորյան, ասենք, տարատեսակները կամ գաղափարանիշերով, ուրեմն ստեղծել են այբուբեն, առաջին այբուբենը, ոչ թե միայն աչք նշանակում են տեսնել, բայց արև այս տարը նշանակում են այսինքն հնչյունը։ Ուրեմն հայկազյանները 1730 թվականից մինչև 1580 թվականը իշխում են Եգիպտոսին։ Եգիպտական ժողովուրդը, որ այդ ժամանակ թագավորական սերունդը իջել էր վար Նուբիա, նորից ուժեղանում են, հարձակվում հիքսոսների վրա կամ հայկազյանների վրա, հայկազյանները պարտվում են, և ինչպես Մանետոն հունական պատմիչը ասում է, 240,000 հիքսոսներ Եգիպտոսից վերադառնում են Պաղեստին իրենց առաջվա հայրենիքը, և միշտ Պաղեստինը եգիպտական հին արձանագրությունների մեջ կոչվել է Հուրիա, այսինքն հուրիների հայրի երկիր։ Ուրեմն հիքսոսները, հայկազյանները վերադառնալով նորից իրենց նախկին հայրենիքը, այսինքն ինչպես, այսինքն Պաղեստինը, որ այսօրվա Հայաստանն է, կամ Երուսաղեմը, սա կոչվել է ինչ հայրի երկիր։ Հուրիա, այսինքն ինչու է կոչվել Հուրիա հայրի երկիր կամ հայրի երկիր, որտեղ նրանք ժողովուրդը եղել են կամ բարձակույն մշակույթի տիրող ժողովուրդը եղել հյուրիներ, հայերը, որ ժամանակի ընթացքին, ինչպես ասենք, իջել են Սուրիա, Պաղեստին, հետո որ անցել են Եգիպտոս։ Այսինքն այս փոքրիկ շեղումը անենք այստեղ, որովհետև մեր նյութի հետ համապատասխան է, ես հարցը դրա համար տվեցի։ Ուրեմն հուրիները հայկական լեռնաշխարից տարածվելիս իջել են մինչև Պաղեստին, դեռ սկզբնական շրջանում, և երբ այն ժամանակ դեռևս սեմականներ չկային էլ այնտեղ երևույթին, հետագայում, երբ հարավից սեմականները սկսեցին բարձրանալ, այդ շրջանում նրանք խառնվեցին հուրիների հետ, այսինքն այն հուրիների, որոնք իջել էին, որոնց մի մասը իջել էր հայկական լեռնաշխարից, մի մասը մնացել էր լեռնաշխարում։ Սա շատ կարևոր է, որովհետև երբ ասում ենք հուրիները իջան, նրանց հետ ձուլվեցին սեմականները, թվում է, թե հուրիները չմերջացան։ Չէ։ Ուրեմն հուրիները միշտ եղել են հայկական լեռնաշխարում, այսինքն մենք կարող ենք ասել հուրին հավասար է հայի, ինչպես Սպայսերն է ասում, կամ շատ այսօր հուրիագետներ, արա, նույն բառերն են։ Ուրեմն նրանք, երբ իջել են այդ տարածքը, Ուրուսալիմը հիմնել են իրենք, որ հետագայում Երուսաղեմ կոչվեց։ Մանետոյի ասելով, ուրեմն այս հիքսոսները, որ վերադառնում են հուրու կամ հուրիա Պաղեստին, բայց մենք խոսում ենք հիքսոսներից առաջ, փաստորեն, դեռևս հիքսոսներից առաջ։ Հա, բայց հուրիներ հիքսոսներն են, որ հիմնում են Երուսաղեմ քաղաքը։ Երուսաղեմ քաղաքը։ Ուրեմն Երուսաղեմի հիմնադիրները եղել են, այսպես ասած, հուրիները։ Իհարկե, դա ամբողջովին տարբեր պատմություն է, որտեղ ամբողջ հազարավոր տարիների ընթացքին կարող ենք ցույց տանք, որ հայությունը միշտ մաս է ունեցել Երուսաղեմի մեջ, մինչև այսօր։ Եվ սա պարզելու համար, ուրեմն այսօրվա հրեա ժողովուրդը, որ այսօր արդեն շատ բազմազան է, սա արդեն ժողովուրդ չէ, այլ ավելի շուտ կրոն է կամ փիլիսոփայություն է, ուղղվածություն է, բայց հրեա ժողովուրդը, այն, որ մենք գիտենք, ասենք 12-րդ դարում աշխարհ եկած,
սա հետևանքն է այս ժողովուրդը, հետևանքն է խառնուրդի, այնտեղ եղող ուրեմն Պաղեստինում եղող հուրիների և եկած սեմականների, այդ խառնուրդի հետևանքն է։ Եվ այն, որ այսօր, ինչու եմ սա ես շեշտում, որովհետև ես նկատում եմ, որ սկսել են ձայներ բարձրանալ, և հրեաները այսօր փորձում են ապացուցել, որ հայերը իրենց մի ցեղերից մեկն են։ Սա ուրեմն նույնպես հերթական աշպարարություն է, իրականությունը այն է, որ այո, հրեաների մեջ, այն հրեաների, նախնական հրեաների կա հայկական արյուն, բայց դրա հետև դա այն պատճառով է, որ նրանք խառնվել են հայերի հետ այդ տարածքում, նախքան ազգ դառնալը, եւ այդ խառնուրդով է, որ ստեղծվել է ազգ, դրա համար էլ մենք նրանց հրեա ենք կոչում, որը գալիս է հուրի բարից, կամ եգիպտոսները հուրիա են կոչում, իսկ հուրին դա հայն է։ Ուրեմն այս խառնուրդից է առաջացել այս ժողովուրդը, եւ այնտեղ Աբրահամը, որ Աբրամը, որ Ռամը, Արամի որդին փաստորեն, կամ Թարան, այս որ հոր անունն էր, եւ նայում ենք կամ գալիս է Սողոմոնով, Դավիթով, այսինքն ստացվում է հետեւյալ պատկերը, որ Աբրամի սերունդները, այդ ուրեմն թագավորական իշխանական այդ սերունդները փաստորեն հուրիներ էին, որոնք Պաղեստինում իշխեցին քոչվոր սեմականների վրա, եւ այս խառնուրդից ստեղծվեց ուրեմն այդ հրեա ժողովուրդը, բայց նրանց իշխող ղեկավարող դասը փաստորեն հուրիներն էին։ Դա փաստերը շատ կան, շատ են, իհարկե վերջովը պետք է աշխարհին ընդունեցնել տանք այդ, բայց ամբողջ աշխարհի մեջ ունակ հիշենք, որ միակ ժողովուրդը, որ հրեաներին կոչում է հրեա, այսինքն հուրիա, հուրի մենք ենք, մենք դեռ իրենց ճանաչում ենք որպես մեր հուրի ժողովրդի ժամանակվա ցեղախումներից կամ խառնուրդներից մեկը։ Իհարկե այսօրվա հրեան նույն հրեան չի, ինչ որ անցյալին ենք, բայց մենք հայերս նույն հայն ենք, ինչ որ 15 հազար տարվա լեռնաբնակ ժողովուրդը, որտեղ շատ քիչ խառնուրդ ենք ունեցել մենք ուրիշ ցեղերի հետ, բայց վերադառնալով նորեն մեր այո տարերին, ուրեմն հիերոգլիֆների ժամանակ նաև ունենք այսպես կոչված հայկազյան տարերը, որ 15500 Քրիստոսից առաջ են, նորից այս արցարանությունը ամենը ժայռերի վրա են, 1500 թվական Քրիստոսից առաջ։ Այս սվաստիկան է հետաքրքիր այստեղ։ Սվաստիկան, իհարկե, այստեղ չեր ում ցածը, սվաստիկան միշտ եղար է մեր սուրբ նշանը։ Հայոց սուրբ նշանն է եղած, կյանքի նշանն է, երբ որ դառնա աջ կողմի վրա սվաստիկան, դա արական է, երբ որ դառնա ձախի վրա, դա իգականն է, կյանքի նշան։ Եվ այս մասին մի փոքրիկ նշում, եթե դեմ չես, այս տպավորությունը ծրելու համար, իվերջո Հիտլերը, որ սվաստիկան որդեգրեց որպես իրեն խորհրդանշան կամ արծիվը և նման բաներ, սա որպես արիական խորհրդանշան նա ընտրեց, և նա վերցրեց դա մեզնից, վերցրեց մեզնից, հետո մենք հռոմեացիներին տվեցինք նրան, բայց դա կապ չունի նացիական Գերմանիայի, իվերջո հետ կապ չունի, և այս անհետետությունը ես հիշում եմ, Երևանում արծիվ էր դրված, Երևանի դարպասներից մեկի առաջ, մի ռուս գեներալ եկավ, մի օր, սա ինչ խայտառակություն է, ինչ գործ ունի այստեղ գերմանական նշանը, և հանեցին, հետագայում էլի դրվեց շուշտ, բայց այս անհետետությունը պետք է մեկընդ միշտ վերջ տրվի, կապ չունի սվաստիկան կամ արծիվը կամ այդ խորհրդանշանները, սվաստիկան եղել է մեր արևի նշանը, մեր սուրբ արևի նշանն է եղել, խաչը եւ ասկան, որ հայերենով կոչվում է կեր խաչ, կոտրված խաչ, ուրեմն ունենք նաեւ նույն տեսակ նշանագրերի արձանագրությունները, որ ուրարտական են, իհարկե այն էլ պարզաբան են, որ երբ որ գործածում ենք ուրարտու անունը, իրականության մեջ ուրարտու երկիր գոյություն չունեցել, ուրարտուն ասորիները, բաբելոնացիները, որ Հայաստանին կանչել են իրենց լեզվով ուրարտու, իրականության մեջ ուրարտու նշանակում է արարատյան, բայց ուրարտացին… Նշանակությունը կրակի երկիր է, եթե չէ սխալվում, կրակի երկիր, այո, այո, արարատը կամ արարատյան ուրարտական ժողովուրդ իրենց կանչել են բիայնի, որ դառնում է վան, բն փոխվում է վի, դառնում է վան, ինչպես Էրեբունին եղել է Երևան, ուրեմն պետք է, երբ որ խոսենք ուրարտական շրջանի մասին, պետք է խոսենք վանյան քաղաքական ժամանակաշրջանը, ուրեմն այդ ժամանակ էլ ունենք արդեն արձարագրություններ, դա լինում է 1200 թվականից Հիսուսից առաջ մինչև 650 թվականը, մյուս փուլը սիլաբեկն է, սիլաբեկը լինում է բանկային հնչյուններ, այսինքն ամեն մեկ նշան ունի երկու կամ երեք տար հնչյուն, օրինակ թի, բա, բո և այլն, տար չեն դեռ, բայց դառնում են կամաց-կամաց նշանագրերից, փոխվում են կամաց-կամաց տարերի, ուրեմն մեր ամենահին արձանագրությունը, ուրեմն այսպես ասած վանկայիների արմավիրի արձանագրություններ են 1100 Քրիստոսից առաջ, և այստեղ կան որոշ նմուշներ
արմավիրի գրություններից։ Հետևում են դրան Չոլակեյտի արձանագրությունները, որ 850-ից մինչև 750 թվականից նորից Քրիստոսից առաջ, այստեղ որոշ նշաններ ունենք։ Գալիս են ուրատական նորից, ուրատականը, որ սեպագիրն է օգտագործվել, ոչ թե միայն նշանագիրը, այլ սեպագիրը վերցված շումերներից, և մեր առաջին, ասպես ասած, Մովսես խորհրդանոցին, ներողություն, Մեսրոպ Մաշտոցը եղել է մեր ուրատական Իշպուինի թագավորը։ Իշպուինն է եղել, որ առաջ անգամ օգտագործել է սեպագիրները գրելու համար մեր ուրատական, որը հիմա բացատրությունը չեն կարող տանք, որ իսկապես մեր նույն հայերեն լեզուն է, ինչ որ այսօր խոսում ենք կամ գրաբարը խոսել է, նույն ժամանակ ուրատական լեզուն էլ հայկական է եղել։ Ուրեմն սիլաբիկներից հետո այլևս գալիս ենք ալֆաբետներին։ Ուրեմն մեր ամենահին ալֆաբետը, ինչպես որ ասեցինք, մեծամորից հիքսոսների ժամանակից սկսվել է։ Եգիպտոսի մեջ արդեն դարձել են ալֆաբետ։ Սա մեր հայկազյան նշանագիրները, հայկազյան նշանագիրները, որ անհայտ դարերից, որ նշանակում են հիքսոսյան ժամանակներից, մինչև 14-րդ դարը մեր հետ Քրիստոսի ժամանակ այս նշանագրերը գործածվել են, ավելի քան 2000-3000 տարի։ Եվ այս նշանագիրները, երբ որ ավելի մանրամասն նայեք, կտեսնեք, որ արդեն ձևակերպված են, դառնում են հայկական ալֆաբետները։ Այո, թ, ի, բ, ի, վ, այո, այո։ 1830-ին Օդեսիայի մեջ, ռուսական եկեղեցի մեջ կար մեկ գիրք, 32 էջանոց։ Այդ գիրքը գտնվեր էր հոլանդացի բեղումների ժամանակ, հոլանդացիների, որ բեղումներ են կատարի Սինա թերակղզի մեջ, Սինան, որ նույնիսկ լինում է հույների երկիրը, այնտեղ գտնվեր այդ 32 էջանոց գիրքը, բայց դժբախտաբար այդ գիրքը կորցվել է, բայց բարեբախտաբար երկու էջ այդ գիրքերից հրատարակվել են թերթերի մեջ։ Ուրեմն երբ որ այդ տարերը վերցնում ենք, որ հիմա կոչվում է Օդեսյան տարեր, և որ համեմատում ենք հայերեն, արդեն այդ հայկական տարերն են, հայկական այբուբենն են, և սա Քրիստոսից 5-րդ դարին է, Քրիստոսից առաջ, որ նշանակում է մոտ 500 տարի առաջ Մաշտոցից մենք արդեն նույն անման գիրերն ունեինք, բայց այդ ժամանակվանից մինչև Մաշտոցը այլևս հայկական լեռնաշխարհի փոթորկալի պատմության մեջ լինի, տարբեր երկրների աշխվանքները, Բյուզանդիոնի քարուքան դանելը Հայաստանը, հույների, պարսիկների, Տիգրանից հետո այդ ամբողջ շրջանը, այո, ամբողջ այդ մեր մեյաները քանդվել են, իհարկե անան պետք է ասել, որ Գրիգոր Լուսավորիչն էլ բավական բաներ արավ, ավերունդեր ունեցավ քանդելու մեջ մեր մագաղատները, բայց նախքան այդ էլ արդեն բավական քարված էր, ուրեմն երբ որ Մեսոպի ժամանակ հասավ, այլևս հայկական տարերը նույնիսկ գոյություն չունեին, բայց Մաշտոցը, ինչպես սկզբին ասացինք, երբ որ ուզեց հայկական տարերը նորից վերահաստատել, Սահակի, Եգիպտոսի և թագավորի օգնությամբ, ուրեմն նա գնաց Ասորիկ, որտեղ լսել էր, որ ինչ-որ Դանիել վարդապետ կա, որ հայկական գիրեր ունի իր մոտ, հայկեր կա, և այնտեղ երթերով այդ տարերը գիրերը բերում է, և իհարկե տեսնում որ այդ տարերը բավարար չեն հայկական այդ օրվա, որ արարատյան լեզուն էր, գրելու։ Ուրեմն ինքը և աշակերտները երկար տարիներ են աշխատում, և ասեմ մի օրվա խնդիր չէ, և իհարկե վերջացնում են մեր հայկական 36 տարերը։ Եվ գիտես ինչ, Արմեն ջան, ի վերջո այս պարագան կա նաև, որ կարող էին դրանք միակ նշանակ, հայկական միակ գրերը չլիներ, այլ մենք հիշատակում ենք մեհյանական գրերի մասին, խոսում ենք հուրիական գրերի մասին, այսինքն նույնիսկ մի քանի գրեր են եղել, մի քանի տեսակի գրեր այդ ընթացքում, որ կորկորսվել են, բայց հետո արկիրը ինչ է, Մաշտոցը ինչու հետաքրքիր է, որ նա գնաց, ասում են գնաց Ասորիկ կամ գնաց Հունաստան, սա գիտեք մի քիչ տարօրինակ է, որտեղ մարդկանց որ տպավորություն է ստեղծում, այո, գրոց երկրները, բայց չէ որ Մաշտոցը ի վերջո գնաց, վերջի վերջո գնաց հայկական պաշտամունքային կենտրոնները, մեհյանները, եթե ուրեմն ինչ էր Սամոսատը կամ ինչ էր այն վայրերը, որ ինքը գնաց, հաշտի շատ և այլն, որտեղ ինքը ի վերջո գնաց այս գրերի հետևից, բերելու այս գրերը, քանի որ տեսա, որ չի կարողանում ոչինչ եզրակացնել, ոչ հունականից ոչ էլ ուրեմն ասորականից։ Շատ լավ, բավական ժամանակը անցավ, և մենք ահա պետք է զանգեր վերցնենք, Արմեն, և սիրելիներ, անշուշտ այս նյութը մեր սիրելի Արմենը հնարավորին չափ ամփոփեց, արագ անցավ այդ բոլորի վրայից, բայց կարևորը ինչն է, ծրա մասին մանրամասն դասախոսություն կլինի ստ
կարևորը ինչ է եւ բացի այդ պարոն Խանջյանը բազմաթիվ այսպիսի դասախոսություններ է կարդում ամերիկյան շրջանակներում, ամերիկյան համալսարաններում եւ իր գործնեությունը հենց սա է ցույց տալ ուրեմն աշխարհին, որ թե հայկական ագուբենը գալիս է մարդկության հենց սկզբից հայկական տարերի գաղափարը։ Հա, մեկ մանկուս է ասել, եւ ամենակարևորն այն է, որ հայ ժողովուրդը ամենամեծ նվերը, որ տվել է աշխարհին այբուբենն է, ոչ թե միայն մեր համար, այլ հայկական այբուբենից հիքսոսների վերադառնալուց պաղեստին տարածվում է այբուբենի գաղափարը, եւ ամբողջ աշխարհի այբուբենները այսօր կարող ենք մեկ առ մեկ համեմատել հայկական հին տարերի հետ եւ եզրակացնել, որ այս տարերը առաջացել են հայերից, կարող ասիական տարեր լինեն, կարող եվրոպական տարեր լինեն, կարող աֆրիկյան։ Մենք հույներից չենք վերցել մեր տարերը, հույները, փյունիկները, ասորիկները, այդ ժողովուրդներն են, որ մեզանից են վերցրել։ Շատ լավ, ուրեմն սիրելիներ, այս ցուցապաստառը, որ տեսնում եք, սրա փոքր տեսակը կա ուրեմն հայկական խանութերում, կամ կարող եք զանգահարել մեզ ձեր բերելու համար, եւ դրա ետևում կամ անդրամասը բացատրությունը ուրեմն այս ամենի, եւ մանավանդ կմի աղյուսյակ կա, այս աղյուսյակը, որը աշխարհի այբուբենների համեմատությունն է հայոց այբուբենի հետ, որը նույնպես շատ կարևոր է այն իմաստով, ինչ որ այսօր հիմա ասում է պարոն Խանջյանը, որ աշխարհի ժողովուրդներին փաստորեն մենք տվեցինք այբուբեն, եւ դարձյալ կրկնում եմ մեր ինքնաքննադատության թունոտ կողմի ներկայացուցիչներին, սիրելիներս, այս ամենը, ինչ որ ասում է, սա սնապարություն չէ, սա մեծամտություն չէ, սա պիտի հասկացվի վերջո։ Ժամանակին ԿԳԲ-ն բավականին աշխատեց, որ ասեն, գիտեք ինչ, հա, այս ինչը հայեր, այն ինչը հայեր ձեր առնեն եւ այլն։ Տեսեք, սա իրականությունն է։ Մենք այս ժողովուրդն ենք։ Պարզապես երևի այնքան ենք փնթիացել, որ ինքներս չենք ուզում դրան հավատալ։ Մտածեք այս մասին։ Երևի շատ ենք փնթիացել, որ չենք ուզում հավատալ ինքներս մեզ, ինքներս մեր պատմությանը, բայց սա է մեր պատմությունը։ Սա պետք է մենք որոշ հասկանանք եւ մեկընդ միշտ, այլեւս չանդրադառնանք այդ հարցին։ Հիմա ասենք զանգերին, եթե կարելի է, սիրելի Վարդգես, առաջին զանգը։ Հա, դուք եթերում եք։ Հա, բարև ձեզ։ Դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Շնորհավորում եմ այս ձեր հաղորդումը, իրոք որ մեր հայկական Շատ ներողություն ջանս, այստեղ մի տեխնիկական բան տեղի ունեցավ։ Ուրեմն մենք փաստորեն կեսից լսեցինք ձեզ։ Այո։ Հիմա խնդրում եմ երկու բան, եթե կարելի է։ Այո։ Այս էխոն բանիցը իր հերոստատեսը, շատ լավ։ Եթե կարելի է սկզբից ասեք ձեր հարցը, եւ եթե հնարավոր է ձեր հերոստատեսիլի ձայնը մի քիչ ցածրացրեք։ Աչքիս վրա։ Թույլ տվեք նախողջունեմ ձեզ։ Երկրորդն էլ ասած մեր հայկական սրտից բխկացած հաղորդումը դա, ինչ որ իրոք որ հայի հոտ է գալիս, զգում ես որ հայ է։ Շատ շնորհակալ ենք, դուք ջան։ Այն ինչ որ ես ցանկանայի մեր կողմից հարցերից ինձ պատասխանեք, նախ ինչն էր պատճառ մեր հայությունը Հայաստանից դուրս եկավ։ Երկրորդն էլ խնդրեի, երբ դուրս եկավ, այսինքն դարերի ընթացքում։ Չէ, ես վերջերս։ Ես վերջինի մասին եմ խոսում։ Այո, այո։ Եվ դրա հետ գումարած մի քանի շատ հարցեր ունեմ։ Երկրորդն էլ, ինչն է ձեզ դերթե Հայաստանից դուրս եկեք։ Խնդրեի հենց այս երկուսին պատասխանեք։ Խոսքը իմ մասին է։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն առաջինը սա ճիշտ է թեմայի հետ կապ չունի։ Այո։ Նյութի հետ, բայց ներողություն եմ խնդրում։ Կապ չունի նյութի հետ, բայց որովհետև քիչ անձնական է հարցը դրված, եթե ես ասեմ թողնեմ մյուս անգամ պատասխանելու, դա կթվա թե ուրեմն խուսափողական ձև է եւ ես դա չէի ուզի լինել, չնայած կուզենայի, որ այս հարցը ուրիշ առիթով տրվեր, այսօրվա նյութի հետ կապ չունի։ Նախ պարոն Խանջյանը ծնվել է Պարսկաստանում, նա դուրսի եկել Հայաստանից, Հայաստանից դուրս եմ եկել ես 1979 թվականին, որովհետև շատ վատ հարաբերությունների մեջ էի պետական անվտանգության կոմիտեի հետ, եւ երկրորդը կոչվում էր Զակավկասկի տրիբունալ, նաեւ դրա տակ էի, եւ մի կերպ պոկվեցի այնտեղից, Փարք Տիրոջ, հակառակ դեպքում իմ Սիբիրում ոսկորներս փտելու էին, դա բավարարում է ձեզ։ Այո, շնորհակալություն։ Խնդրեմ։ Հիմա հաջորդ հարցը խնդրեմ։ Բայց եթե կարելի է ոչ անձնական հարցեր, խնդրեմ, այսօր եկել ենք մենք բայբուբեն խոսելու եւ լսում ենք ձեզ։ Դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Ազարբարի։
Հարգելի պարոն Արմեն Խանջյան, շատ հաճելի է, որ այսօր նորից մեզ բախտ է վիճակվել հեռուստաէկրանի վրա տեսնել և լսել ձեզ։ Ես լսել եմ ձեր բովանդակալից դասախոսությունը անշատ հետաքրքրությամբ, բայց ցավում եմ, որ շատ շատերը, որոնք մեծ ցանկություն ունեին լսելու ձեզ, ուղղակի չկարողացան անտեղյակ էին այդ մասին չիմացան։ Ուստի խնդրում եմ, եթե հնարավոր է, նորից կազմակերպել ձեր դասախոսությունը, որպեսզի կարողանա լսել ձեզ բոլոր ցանկացողները։ Նախ շատ շնորհակալություն ձեր գնահատանքի համար, և այս բանը կարող եմ թողնել Վարդանին, եթե իր միջոցով կարելի է նորից մի դասախոսություն կազմակերպել, շատ սիրով, ես պատրաստ եմ։ Նաև այն ասեմ, որ ամսի 27-ին տեղի ունենալիք մեր առաջին զրուցահանդեսի մասնակիցը լինելու է նաև պարոն Խանջյանը այդ փանելում, այդ ուրեմն խմբում, ովքեր որ պետք է պատասխանեն հարցերին, և բացի այդ ես կարծում եմ, որ դա լավ գաղափար է, և պետք է մի առանձին հատուկ դասախոսություն հատկացնել պարոն Խանջյանին ավելի մանրամասնորեն անդրադառնալու համար այս նյութին, և ես խոստանում եմ, որ դա կանեմ, Արմեն ջան։ Հաջորդ հարցը, խնդրեմ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Հազար բարի։ Հարգանքներս բացանանք ծրագրին։ Շնորհակալություն։ Հարց ունեմ պարոն Խանջյանին։ Հայ Այբուբենը, հայոց Այբուբենը, ինչ կապ ունի և ինչ մասնակի ազդեցություններ ունի Հաբեշների Այբուբենի հետ։ Խնդրում եմ։ Այո։ Մեսրոպ Մաշտոցը ոչ թե միայն ուրեմն կազմավորեց հայկական Այբուբենը, այլ նաև, ինչպես վստահ եմ, որ ծանոթ եք, անցավ այն ժամանակվա աղվանից աշխարհը, որ Ալբանիան էր, և ալբանիացիների աղվաների համար էլ ստեղծեց տարատեսակ, նաև վրացիների համար։ Եթե համատեք վրացերենը, հին ալբաներենը, որ հիմա կոչված է, հայերենը և Հաբեշների, եթովպիացիների ալֆաբետները, կտեսնեք նմանություն։ Հայերը հետ քրիստոնեության, ինչպես նաև հին ժամանակներից, ինչպես խոսացինք արդեն Հիքսոսների, Եգիպտոսը գրավելու և այլն, միշտ մեծ կապ ու ազդեցություն են ունեցել Եգիպտոսի և մանավանդ եթովպիացիների վրա։ Եթե նայեք այսօրվա Երուսաղեմի երթակ, Հաբեշները, ինչպես ասում են, այնտեղ Հաբեշ են ասում իրենց, եթովպիացիները, գրեթե տեղ չունեն այդ ավանդական քրիստոնեական շրջանների մեջ, այնտեղ գրավել են հայերը, հույները, կաթոլիկները և որոշ մասամբ ռուսերը, և միայն հայերն են, որ Հաբեշներին տեղ են տալիս իրենց շրջանի մեջ, իրենց եկեղեցական տարածքի մեջ, որպեսզի Հաբեշները իրավունք ունենան այնտեղ իրենց ծեսերը կատարելու և այլն։ Եվ լուսավորչական են, չէ՞, Հաբեշները։ Տարբեր են, այո, գրեթե լուսավորչական է։ Ուրեմն մենք շատ մեծ ազդեցություն ենք ունեցել եթովպիացիների վրա, և այդ ձևով, եթե որ նայենք, հիմա այստեղ չենք կարող խոսենք այդ մասին, բայց հայկական առաջ ամենահին տարերը, որ մի անգամ խոսում էինք, որ այսօր գոյություն ունեն, գիրկը կամ գրվածքը 1081 թվականին է, բայց 5-րդ դարից ի վեր, այսինքն մեզ հասած ձեռագիր է, այսպես ասենք, բայց 5-րդ դարից Սինայի, որ լինում է ուրեմն նորից մեր հուրու Պաղեստինի և Եգիպտոսի մեջ, Եթովպիայի մեջ, Սինա թերակղզու վրա, ժայրերի վրա, անապատների մեջ կան հազարավոր հայկական հայկատար արձանագրություններ։ Ուրեմն հայերը միշտ այնտեղ ներկայություն են ունեցել և վստահաբար ազդեր են եթովպիական ալֆաբետի վրա, ինչպես նրանց ծեսերի վրա, ինչպես նաև նրանց արվեստի վրա, նրանց խաչերը նույնիսկ ինչպես կարծես հայկական խաչքարերը լինեն։ Իհարկե չեն կարող հիմա նստենք ասենք ինչպես է ով հնարել եթովպիական տարերը, բայց անպայման ուրեմն ազդեցություն ունեցել է այդ խոստերի երևի մասի ցանկի վրա, այդտեղ կա համեմատությունը եթովպիական և հայկական տարերի։ Շատ լավ, հաջորդ հարցը, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Հազար բարի։ Ես անցյալ կիրակի ներկա էի։ Մի քիչ բարձր, եթե կարելի է, խնդրում եմ։ Անցյալ կիրակի ես ներկա էի պարոն Խանջյանի դասախոսությանը, և այդտեղ ասվեց, որ Երուսաղեմում ճանապարհաշինության ընթացքում հայտնաբերվել են որոշ գրություններ, որոնք հայկական գրություններ են եղել։ Կարող էիք ավելի մանրամասն տեղեկություններ տայիք այդ հանգամանքի վերաբերյալ, և ասեիք, թե ինչ են գրված և ինչ հետաքննություններ են կատարվում այդ ուղությամբ։
Այո, ճիշտ է, 1994 թվականին, երբ որ Երուսաղեմի կառավարությունը աշխատում են ինչ-որ ճամփա սարքեն Երուսաղեմի մեջ, սա իհարկե հին Երուսաղեմի մասին է, գտնում են որոշ մոզաիկներ, եւ այդ մոզաիկները մեջ ավելի մաքրելով այդ շրջանը գտնում են հին շենքեր. Եվ բարեբախտաբար այդ շենքերի մեջ դրվում է մի հատ արսանագրություն, որ հայերեն է։ Հիմա այստեղ ամբողջ մանրամասը չեմ կարող ասեմ ինչ է գրվածքը, բայց պատկերները կան եւ այս հրատարակվել Biblical Archaeology մագազինի մեջ գունավոր նկարներով։ Այդտեղ ուրեմն 625 թվականի ձեռագիրներ են, եւ ինչու են իմանում 625, որտեւ այդտեղ գտնվել են որոշ դրամներ, որ այդ թվականին են պատկանում։ Ուրեմն այդ դարից ի վեր հայերը Երուսաղեմի մեջ ունեցել են եկեղեցի վանք, ունեցել են բավական տարածք, որ ապրել են հայերը, եւ այդ մոզաիկը, որ սքանչելի գերեզգություն մոզաիկ է, փաստերն են, որ հայությունը միշտ Երուսաղեմի մեջ ունեցել է իր տեղը, իր դիրքը, եւ հրեական կառավարությունը անմիջապես աշխատում են այդ տարածքները փակեն եւ ճանապարհ սարքեն։ Լուրը հասնում է պատիարքարանին, ուրեմ պատիարքը իր խախումբով ներկայանում են եւ դեմ են դառնում, որ այդ թանգարժեք մոզաիկները ծածկվեն։ Գրեր է մանավանդ ուրեմն։ Ես մանավանդ գրերը։ Ուրեմն վերջ-վերջո հազարանչին են գալիս, որ այդ պողոտան, որ պիտի սարքվի, բարձանում է, օրինակ, այսպես ասենք, այդ հին շրջանակի վրայից, եւ հիմա այդ մասը որպես պիտի մյուզե գործածվի։ Ինչ պահպանված է դա։ Ինչո՞ւ դա հետաքրքիր, Արմեն, դու լսել ես անշուշտ, որ հիմա Իսրայելում արգելել են հնագիտական պեղումները։ Հարաբես նույնիսկ հրեա հնագետների։ Հա, մեկ պատահ պատճառից մեկը, որ հրեական կառավարությունը ամեն ջանք թափում է, որ փաստեն, որ իրենք այդ երկրի մեջ որպես հրեա ժողովուրդ ազգ եղեր են, եւ ինչ որ բերեն պիտի փաստի ա։ Դժբախտաբար ինչ որ բերում են, կամ քանայիթ է, կամ հուրյական է, կամ բաբելոնական է, կամ պարսկական է, եւ գրեթե շատ քիչ արսանագրություններ կան, որ կամ բեղումների հիմքեր, որ իրենք հաստատեն, որ իրենք այդ երկրի տերերն են եղել։ Եվ այդ պատճառով բավական իրենք նեղության մեջ են։ Եվ կարծեմ արգելել են պեղումները մեր։ Հա, որոշ բան, այո, շատ լավ։ Շատ լավ, հաջորդ հարցը խնդրեմ։ Ես մի հարց ունեի ուղղված պարոն Խանջյանին։ Այո։ Եթե կարելի այս բոլոր փաստերը, որ այսօր ասած կամ մի քիչ մի շաբաթ առաջ են եկել ժողովուրդ։ Չէ, չի լսվում, չի լսվում։ Մի քիչ այս բոլոր փաստերը, որ ներկայացեցիք, Այբուբենի մասին, հայերի մասին, հիստոսների մասին, եթե կարելի է իմանալ, այսպիսի փաստագրական գրքեր տպագրված են, լույս տեսած են, եթե լույս տեսած են, ինչպես կարող ենք ձեռք բերել դրանք։ Շատ լավ։ Ուրեմն այս փաստերը, որոնք ասում են, կան այդպիսի փաստագրական գրքեր, այսինքն դու դա քեզնից չես հնարում, Արմեն, Արմեն չէ, հնարես քեզ, զգուշման չանես։ Շատ լավ։ Ուրեմն կան այդպիսի գրքեր, եւ եթե կա, որտեղից կարող ենք ձեռք բերել։ Ճիշտ ասած, հարյուրավոր, հազարավոր գրքեր կան։ Եվ նախև առաջ ասեմ, այս փոստերի հետևի մասին ես իմ նախև առաջ իմ շնորհակալությունս հայտնում եմ Հայաստանի հայագետներին, լեզվաբաներին, որտեվ նրանք է, որ կատարել են այս բեղումները, նրանք է, որ կատարել են այս եղզանությունը, լինի Չոլակերտի, լինի ուրարտական լեզուների։ Ուրեմն հարյուրավոր գիրքեր կան գրված, հարյուրավոր տարբեր տեղեր գրված, նաև ինչպես անգլերենով։ Armenological Studies, որ իմ անձնական գրատարան ունի, մոտավորապես 5-6 հազար գիրք ունենք, եւ դրա մեծամասնությունը հայագիտության վերաբերյալ է, այնպես որ ոչ միայն հայագիտության, եթե կա հուրյանագիտություն, հա, ասենք հայագիտություն, ասում եմ ընդհանուր, որ չի կոչվում փաստորեն հայագիտություն իրենց լեզվով, հուրյանագիտություն, այո, դա էլ հայագիտություն է փաստորեն, ու հսկայական թիվ է կազմում, հարյուրավոր, հազարավոր գիրքեր կան, այնպես որ հիմա ձեզ 1-2 գիրք ասեմ գրեթե անկարելի է, բայց եթե մեծովով կաղանակ աս տարերը գտնենք, դուք հետևը մանրամասն փաստերը կունենաք։ Ինձ գրականության մասին իմիջի հայրոց գուցե կարելի է մի որոշ ցանկ տալ, թեև կասկածում եմ, որ իրի կարդան բերող, բայց դա հիմնականում անգլերեն գրականություն է, անգլերեն, հայերեն, ֆրանսերեն, գերմաներեն կա շատ, ամեն լեզուներով կան, ամեն, եւ հայերեն անշուշտ, հայերեն գրականության մասին գուցե պետք է տեղեկություն տրվի, գուցե մի ցանկ կազմենք մեր այդ հավաքելու ժամանակ եւ ներկայացնենք, սա ամենից որ կա փաստերը կան։ Շնորհակալություն, լավ միտք է։ Մեկ վարկյան։ Ինչպես մի բան կարելի է խնդրել։ Ձայնը չի լսվում։ Մի բան կարելի է խնդրել։ Այո, եթե կարող եք այդպես խոսեք, այո։ Կներեք, ներողություն։ Խնդրեմ։ Եթե կարելի է 1-2 գրքի անվանում հայերենով եմ ես ուզում իմանալ։
գիրք, եթե կարող եմ ծերտել հայերենը գրքերի։ Հա, խնդրեմ դուք կապ պահեք Վարդանանքի հետ։ Եղավ։ Եվ Վարդան ինձի կտեղեկացնի, ձեր ադրեսը գրեք եւ ես ձեզ սիրով կուղարկեմ։ Շատ շնորհակալ եմ։ Գիրք ուղարկես։ Չէ, չէ, գիրքերը գրեթե չեն գտնվում այլևս։ Անունները գիրքերի։ Անունները, ի՞նչ էի հիշում ամի բան որոշակի։ Չէ, հիմա չեմ։ Պետրոգլիֆների մասին կար Հայաստանում։ Չէ, հարյուրավոր են, հազարավոր։ Անունը ի՞նչ է, ջանս։ Մամիկոն, Բաղումյան Մամիկոն։ Բաղումյան Մամիկոն, Մամիկոն ջան, խնդրում եմ ինձ զանգահարիր։ Այո։ Այս համարով բանից հետո, զրուցանտեսից հետո այդ հարցը կարգավորեմ։ Շատ շատ շնորհակալ։ Խնդրեմ ջանս։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ քեզնից։ Դուք եթերում եք։ Ուրեմն իմ հարցը Ստեփան Խանջյանից է, որ նախ շնորհակալ եմ իր գիտական աշխատանքի մասին, որ բացատրում եմ ինձ շատ ավելի։ Ուրեմն եկած հաստատ այնտեղ, որ Հայաստան արդեն է ծառերը որին վեցին կամ գտնվեցին, եւ դուք ասիք, որ այդ ուղղությամբ աշխատանքներ տարված, եւ միանգամից ասիք, որ գրիգոր Լուտավորչի ժամանակը մագաղացները, եթե շատ քեթե բրենստանցակ, որ գրիգոր Լուտավորչի ժամանակ այդ մագաղացները, ուրեմն մեջից գնացինք ինքը մեջ տարավ, չի գիտեմ ինչպես, գրիգոր Լուսավորիչը իսկապես, որ ուսման համար Հայաստանը ենց Լուսավորիչ անուն կրելով, լուսավորեց է էր արդյունությամ, բայց այդ զարմանալի ենք ձեմ, որ հարց եմ տես, որ արդեք իսկապես գրիգոր Լուսավորիչը պատճառ դարձավ, որ մագաղացները մեջ տեսան, այսինքն մեր յաները քանդելով երկրեցիներ պատրաստելով, այդ ուղությամբ եք ասում, թե ոչ։ Հարցը պարզ է, իհարկե մեկից երբեմն ցավոք սրտի ենք ասում, մենք վերցում ենք Գրիգոր Լուսավորիչին, որ իսկապես լուսավորիչ, բայց պետք է մոռանանք, որ Գրիգոր Պարթև էր, անջարակա թակավորությունը պարթևական թակավորություն էր, ուրեմն ասպես ասած, այդ պարթևական թակավորները իմիջիալոց ամենակատաղի թշնամիներն էին Տիգրան Մեծի։ Տիգրան Մեծի։ Անակի որդիներ, այո։ Այո, ուրեմն այդ թշնամությունը կար հայ մշակույթի դեմ, եւ լինելով ֆանատիկ, ասպես այսօրվա լեզվով խոսելով ֆանատիկ քրիստոնյա, ուրեմն Գրիգոր Պարթևը քրիստոնեությունն է հարցը, Արմեն ջան, այստեղ մենք անընդհատ ընդառնում ենք։ Չէ, ասենք չի, ասում եմ անձի համար։ Ուրեմն քրիստոնեությունը տարածելու համար էս էպես պետք է ընդունենք, ինչքան որ ասացի, որ ցավոք սրտի, որ Գրիգոր Լուսավորիչը ամբողջ երկրի մեջ հայկական բանակի գլուխը անցած գնաց, եւ ուր որ Արտուշան կար, ուր որ Մեհյան կար, քանդեց, եւ այդ քանդելու ժամանակ իհարկե կրակի տվեցին, փչացրեցին մեր մագաղատները, մեր փայտե արձանագրությունները եւ այլն։ Ուր որ հայկական եկեղեցի կա, այդ եկեղեցի տակ կա հին Մեհյան։ Ուրեմն ասեմ, բայց Գրիգորից առաջ պարսկական, բյուզանդական, հունական արշավանքների ժամանակ այլևս շատ հազար ու մեր գանձերը մշակութային վնասվեր փչացվեր էին։ Եթե դեմ չես Արմեն ջան, մի բան ես ավելացնեմ։ Մեր ժողովրդի մեջ տարօրինակ ձևով շատ է մեխված այս հասկացողությունը, որ քրիստոնեությունը պատճառ դարձավ մեր նախորդ մշակույթի կործանման։ Սիրելիներ, եթե քրիստոնեությունն է պատճառը դրա, ինչու մյուս ազգերը չկործանեցին իրենց նախորդ մշակույթը։ Նրանք էլ ընդունեցին քրիստոնեություն։ Ուրեմն սա անհետ մտածողություն է։ Պատճառները, ինչպես Արմենը նշեց, նախ օտարազգի էին, եւ թագավորը, եւ լուսավորիչը։ Եվ քրիստոնեությունը կապ չունի նրանց վերաբերմունքի հետ հայկական մշակույթի նկատմամբ։ Երկրորդը, Արմեն ջան, եթե նեղ չի, մի քիչ հետ նստի, որ բանը շատ լավ։ Շնորհակալություն։ Երկրորդը, նախքան Գրիգոր Լուսավորիչը արդեն հայոց մշակույթի մուխը մարել էր, ինչպես ժողովուրդն են ասում։ Եվ պատճառը հետևյալն էր. Տիգրանից հետո, Տիգրանի արտավազդից հետո 300-400 տարի Հայաստանում իշխեցին օտար թագավորներ, էլ վրացի, էլ հրեա, ես մեր հաղորդումների ժամանակ ձեզ ասել եմ այս մասին, վրացի, հրեա, ասորի, ինչ ազգ ուզեք, եւ իդեպ բավականին ոխով հայկական մշակույթի նկատմամբ։ Դուք դες 70 տարի Հայաստանում, ասենք, սովետական կարգեր էին, ասենք, այսպես հաշվեմ, 828 թվականից ռուսները մտան Անդրկովկաս, այսպես ասենք, չէ՞, 1828-ին, ուրեմն եղած չեղածը խոսում ենք 100-150 տարի։ Դուք գիտեք ինչքան ազդեցություն դա ունեցավ հայոց վրա և ռուսականացման առումով։ Ես այսօր հաղորդումներ եմ նայում հայկական, որ համարյա ռուսերեն է, զարմանում եմ ինչի համար, ինչպես եւ այն, հարցը դա չի, բայց ուզում եմ ասել, որ մեր ժողովրդի մեջ ինչ-ինչ արմատացավ դա, եւ չեմ ասում ինչքան ազգային արժեքներ, եթե մենք չհաշվենք 50-56 թվականից 20-րդ համագումար կոչվածից հետո եւ այլն, մի քիչ ազատականացում, ուտեմ ինչքան կորցրին։ Իսկ դուք հաշվեք, մենք խոսում ենք հարյուրավոր տարիներ այստեղ, եւ ժողովուրդը շատ բան կորցրեց իր մշակույթից, Հայաստանում չէր մնացել, շատ բան կորցվել էր,
եւ Գրիգոր Լուսավորչի գալու ժամանակ արդեն այնպեսի մի վիճակ էր, որ երբեմն պետք էր որոշ բաներ ըստ երևույթին քանդել Արմեն։ Գիտես, որովհետեւ գրի ուրիշ կողմի վրա էր գնացել արդեն։ Ինչևէ, կներեք երկարացրի ես պատասխանը։ Հաջորդը խնդրում եմ դուք եթերում եք։ Հալո։ Այո։ Նախ շնորհավորում եմ Վարդանան հաղորդաշարը։ Շնորհակալ եմ։ Մի հարց ունեմ բարոն Արմենին։ Այո։ Բարոն Արմեն, չեք կասի, այսօրվա օրով տարբեր երկրներում, այսինքն Բեյրութում, Պարսկաստանում, Գամթեգուս Ամերիկայում, մեր քաղաքանությունը, մեր այբուբենը, մեր հնչողությունը տարբեր է հնչվում, արդյոք ինչպես հնարավոր չէ, որպեսի մենք ունենք Հայաստան, մշակված լեզու, կատարելագործված քաղաքանություն, հնարավոր չէ, որ այսօրվա օրով ամբողջ աշխարհով մեկ հայությունը հնչի նույն հնչողությունը, նույն քաղաքանությունը, նույն մշակույթի ձևով, ինչպես ասեմ, այդ ինձ կարող եք պատասխանել։ Այո, դրամասին ես խոսել եմ միշտ, նույնպես դրամասին խոսեցի անցյալ կիրակված դասախոսության մեջ, և շատ կարևոր նյութ է, որտեվ անցյալը անցյալ է, մենք պիտի առավել մտածենք ապագայի մասին, մեր ապագա աստվածատուր այբուբենի համար։ Արևմտահայերը դժբախտաբար, իհարկե քաղաքական պատճառներով և այլն մտրամասին չեն կարող մտնենք, առանձին նյութ է դա, կորցրել են որոշ տարերի ճիշտ հնչումը, օրինակ ինչպես միշտ օրինակ եմ բերում, երբ որ արևմտահայը, արևելահայը ինձ հարցնի մակարդակը ինչ է, ասում եմ Խանջյան, նա դժվարություն չունի, կգրի Խանջյան, բայց եթե արևմտահայը հարցնի մակարդակը ինչ է, և ասեմ Խանջյան, ինձ կհարցնեն, Խանջյանը կգրես ճանջի ճայով, թե ջուրի ճայով, որտեվ արևմտահայը տարբերություն չի կարող տեսնի ճ-ի և ջ-ի, ծ-ի, պ-ի, կ-ի, եթե արևմտահայերենը վերցնենք, արևմտահայերը միայն ունի 31 այբուբեն։ Այո։ Ուրեմն այդ տարբեր աշխատանք է, և դրան պետք է որ մեր դպրոցները, մեր տեսուչները, մեր ուսուցիչները մասնավոր ուժեղ ձևով ընկնեն այս խնդրի հետևից, որ մեր նոր սերունդը նախ և առաջ չնչի տարերը ճիշտ, եթե չնչի տարերը ճիշտ, մենք հայություն տարը, որ գործնենք, նաև կգործնենք քաղաքանությունը մեր հսկայական սուրբ լեզուն։ Շնորհակալություն։ Շատ լավ, ջանս, մի բան ես ավելացնեմ սրա վրա, որ այս թեմայի ընթացքում, այս նյութի ընթացքում, դա կլինի երևի հաջորդ հաղորդմանը կամ մի հաղորդում հետո, բայց շատ մոտիկ ապագայում, այդ նյութին ես ավելի մանրամասնորեն պիտի անդրադառնամ, և մեր հյուրերը պիտի անդրադառնան ավելի մանրամասնորեն, միայն այսքան ասեմ, որ հայոց լեզուն աղավաղված է բավականին բոլորի կողմից, և արևմտահայոց, և արևելահայոց, և բոլոր մնացյալի, ովքեր որ հավակնություն ունեն առանձին ինչ-որ բան հայտարարելու, թե իրենք ունեն, այսինքն բոլորն էլ քիչ թե շատ աղավաղել են, և այդ աղավաղումների դեմ մենք պիտի սկսենք արշավ, որպիսի կարողանանք բերել մի ընդհանուր հայտարարի այս ամենը, և այդ մասին մանրամասը տեղեկություններ ավելի կհաղորդվեն մեր հաջորդ հաղորդման ընթացքում։ Հաջորդ հարցը խնդրեմ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Ես կարող եմ խոսել։ Անշուշտ։ Ես այսպեսի մի հարց, ինչու մեր լեզուն դասում է հնդ եվրոպականների դասին, որ չէ որ ըստ այսօրվա լսածների ամբողջ աշխարհի և լեզուն, և տարերը առաջացել են հայկականից, այդ հնդ եվրոպականի մեջ մտցվել մի հատ էլ ինչ-որ հայկական կամ եվրոպա հայկական, եվրոպա այդպես, այդ չի եղել։ Այո, կարճ բացատրեմ, որտեվ շատ ժամանակ չունենք։ Ինչու համար չի եղել, ասում եմ, հնդ հայկական կամ հնդ հայկական եվրոպական, այդպես հայարիական ասենք, դարը չի մտել մեջը, որովհետև օտարները չեն ուզում ընդունեն, որ հայկական լեռնաշխարը եղեր է աշխարհի քաղաքակրթության օրանը, լինի մետաղագործության մեջ, լինի երկրագործական առաջացման մեջ, մի մասը ընդունում է, մի մասը չի ընդունում, շատ քիչ են որ ընդունում են, բայց նաև հնդիրովական ժողովուրդները, նախևաց հնդիրովական ժողովուրդ գոյություն չունի, հնդիրովական լեզուներ կան, որ տարածվում են Եվրոպայից մինչև Հնդկաստան, բուն բնիկ ժողովուրդը, որ ստեղծել է այդ լեզուն հնդիրովականը, հայն է,
արիական ժողովուրդը, մենք մեզի կոչում ենք Ար, Արմեն, այսինքն Ար, Արի, արիական։ Դա է նորից ամփոփվելու տարբեր երկար ժամանակով բացատրությունը, որ ինչպես հնդիրբովական ժողովուրդները Հայաստանից դուրս են եկել, տարածվել են աշխարհի շուրջ։ Շատ լավ, Արմեն ջան, շատ շնորհակալություն, որ այսօր եկար այս հաղորդմանը մեր պաստորեն, դու մասն ես կազմում մեր վարդանանքի այդ խմբի, որով մենք որոշ աշխատանքներ տանում ենք, եւ պարոն Արմեն Խանջյանի հետ հանդիպելու համար դարձյալ եկեք ամսի 27-ին, հունվարի 27-ին, երեքշաբթի օրը, ժամը 3:07-ին, եւ մենք շարունակենք մեր զրույցը, ինչպես նաեւ հաջորդ կիրակի մենք դարձյալ ուրեմն կլինենք եթերում 10-ից 11-ը։ Շնորհակալություն բոլորից, աստված ձեզ հետ, դիտեցեք վարդանանքը։ Շնորհակալ։ Thank you.